Yes, yes, imanune hasti. Azganunem anjomani. Yes, das tarekanem. Yes, iranitseikelem. U hayeren şat lav chikitem, pars keren gitem. Bolur tarere gites hayren. Karog es asel ay bugene. Չէ, ես մի քիչ գիտեմ այ։ Դե մի քիչ ասի։ Ա Ա Բ Գ Դ Ե Զ Ա Ա Թ Ժ Ի Լ Խ Ծ Մ Ջ Ն Շ Ա Վո Վո չէ, չի գիտեմ։ Կարող ես հաշվել հայերեն։ Չես կարող հաշվել։ Իսկ ինչպես ես մա։ Հա, հա, գիտեմ, հա, հա։ Կարող ես դե հաշվել։ Հա։ 30 31 32 33 34 35 36 37 38 39 40 41 42 43 44 45 46 47 48 49 50 51 52 53 54 55 56 57 58 59 60 61 62 63 64 65 66 67 68 69 70 71 72 73 74 75 76 77 78 79 80 81 82 83 84 85 86 87 88 89 90 91 92 93 94 95 96 97 98 99 100 101 102 103 104 105 106 107 108 109 110 111 112 113 114 115 116 117 118 119 120 121 122 123 124 125 126 127 128 129 130 131 132 133 134 135 136 137 138 139 140 141 142 143 144 145 146 147 148 149 150 151 152 153 154 155 156 157 158 159 160 161 162 163 164 165 166 167 168 169 170 171 172 173 174 175 176 177 178 169 180 171 172 173 174 175 176 167 168 169 170 171 172 173 174 175 176 167 168 169 170 171 172 173 174 175 176 167 168 169 170 171 172 173 174 175 176 167 168 169 170 171
Լավ, դժվարանում ես ասել հայրեն։ Չէ։ Չես կարողանում ասել։ Իսկ ինչ քեզ դուր է գալիս մեր դպրոցը, ինչն է դուր գալիս դպրոցում։ Լավն է մեր դպրոցը։ Հա, ընկերներ ունես։ Հա։ Հա։ Իսկ կա մի բան, որ շատ է քեզ դուր գալիս դպրոցում։ Կամ ուսուցիչ մեկը, որ շատ է սիրում, կամ առարկան։ Չես հասկանում։ Չես հասկանում։ Իսկ քույրիկ եղբայր դու ունես։ Այո։ Կարո՞ղ ես իրանց մասին պատմել։ Մեկ քույր ու մեկ եղբայր ունեմ։ Անունը քույրը անունը Պարան, եղբայրը անունը Նիմա։ Քանի տարեկան են։ Եղբայրը 14 տարեկան է, քույրը 13 տարեկան։ Որտեղ են սովորում։ Մայր դպրոցում։ Չէ։ Հա, հա, մայր դպրոցում, եղբայրը չէ։ Պարսկերնա։ Պարսկական դպրոցում է սովորում։ Իսկ քույրիկը սիրում է դպրոցը։ Հա։ Ընկերներ ունի ինքն էլ։ Հա։ Հա։ Այո։ Իսկ քո հայրիկն ու մայրիկն էլ են այստեղ։ Այո։ Այո, աշխատում են Հայաստանում։ Այո։ Լավ, տեսնում։ Տեսնում։